Բիոմետրիկ ինֆորմացիա են հավաքում, բիոմետրիկը ո՞րն է, այսինքն կամ քո մատնահետքն են վերցնում կամ քո, չգիտեմ, այնտեղ աջ նկարն են վերցնում եւ այլն։ Այդ ասեմ, որ այդ ծրագիրը կար ի դեպ առաջ, եթե հիշում եք, Ամերիկա մտնելուց մատնահետք էին տալիս եւ նկարվում էին։ Այն օդանավակայաններում, որտեղ արդեն այս նոր տեխնոլոգիան կա, այդ չեն անում արդեն, իրենք նկարով են քեզ միանգամից որոշում, հա, որոշ տեղեր նույնիսկ ավելի հեշտացնում են, օրինակի համար նրանք, որոնք global entry ունեն, այսինքն կոչվում է Trusted Traveler Program, հա, որ դու դիմում ես, ինչ-որ 100 դոլար է ինչը 5 տարվա համար տալիս ես, եւ ամեն անգամ երկիր մտնելուց չես անցնում այդ պասպորտ կոնտրոլով, այնտեղ կրում ես մի հատ մեքենայի առաջ նայում ա քո վրա, այդ մեքենաներն էլ այսպես կոչված կիոսկ էին ասում դրանց անգլերենով, բաներ, առաջին հերթին դրեցին Վաշինգտոնի օդանավակայանը, որպես pilot program արեցին։ Այն ժամանակ պետք է պասպորտը դնեիր, հետո մատնահետքերը տայիր, հետը նկարվեիր։ Երեք ձևով քեզ ստուգում էին, հա։ Հետո կամաց-կամաց պակասեց, էլ մատնահետքերը պետք չէր, մենակ պասպորտը, հետո պասպորտն էլ հիմա պետք չի, գալիս ես կանգնում ես, քեզ նայում, ասում է գնա։